Սիրելի հայրենակիցներ, խնդրում եմ մի րոպե ուշադրություն, շատ կարևոր բան ունեմ ասելու։ Հիմա ես ձեզ կցուցադրեմ մի ձայնագրություն, որը հրապարակել է Հատուկ քննչական կոմիտեն, ու խնդրում եմ ուշադիր լսեք, թե Վարդանիկը ինչեր է խոսում, այն Վարդանիկը, որը սատարում է եւ ելույթ է ունենում տեսաուղերձով Ուժեղ Հայաստան դաշինքի հանրահավաքին եւ սատարում է իրանց, եւ խնդրում եմ ուշադիր լսեք։ Ես հիմա պատրաստ եմ ոչ մի բան ասելու, ես ճիշտ ասած, ես խոսում եմ, բայց ես հստակ ոչ մի բան չգիտեմ, ես կտամ եմ, չէ, մեկը կամ չէ, կամ ինչ։ Ոչ մի բան, ես հեչ բան չգիտեմ, ես բան պատրաստ չեմ։ Նախ ես չգիտեմ ինչ է կատարվում։ Ինձ որ ասեցին, ես այսպես կես կամ даже մի ոտք չեմ տրի, առանց ինձ ռուսը ասելու։ Եթե իրանք ինձ ասեն, որ մենք ստեղ գործողություններ ենք անում, որովհետև այս երկիրը տրված է ռուսին։ Ստեղ ով ինչ խոսա, չխոսա, դա սուտ բան է։ Ռուսն է թելադրում։ Նայենք ինչ կասի էլ։ Վերևն ինչ է, իրանք ինքն է ստեղ կառավարում։ Ինձանից հեղափոխություն չկա, մինչև Մեդվեդը չկա, Մեդվեդը չլինի։ Դուք հասկանում եք սրանք ովքեր են։ Ուրեմն սրանք շատ երկար գնալու են բանտ։ Հայաստանի Հանրապետության դեմ աշխատող, Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը չհարգող, հայ ժողովրդին չհարգող, մեր անկախությունը չհարգող մարդիկ, օրենք խախտող մարդիկ, այս մարդիկ երկար ժամանակով գնալու են բանտ։